որոշել
մեզ տաս պատասխան, այսինքն վարչապետ եթե տեղ եկանա, նա կարող մեզ ասի, որ սպասեք գալիս են։ Ներողություն եմ խնդրում։ Այսինքն վերադարձության կարգով ներողություն եմ խնդրում։ Ben iş vurduk, asetik mi? Kofansan, sizden asetik, biz tamam yasa hazırını, bazen de asetik. Bizler en asetik, demek çok bir şey yok. Çünkü ben çok asetik, burada mail yazdım, şimdi biz buradayız. Birerle katarlı bir yerine nazarını yapıyorlar, burada asetik, kötümem de, bu için etkili. Laf, laf, Վարչապետի աշխատանքը առասարակ, վարչապետի պաշտոնը քաղաքական չէ։ Ռեգլամենտավորված շիշտ է, այսինքն վարչապետը կարող է աշխատել նաև աշխատանքային ժամերից դուրս, աշխատավայրից դուրս։ Եվ դրանից դրամաբանական է, հատկապես հանրային հետաքրքրող հարցերի վերաբերյալ, վարչապետ եթե իր ասեքի, վերադառնա անգամ աշխատավայր, եթե աշխատավայրում չի։ Հիմա իմ խնդրանքն էնա պարզել, այսինքն ինքը տեղեկացված է արդյոք մեր հանդիպման մասին դեր չի, մտա պետք է փորձել կա, եթե հեռախոսի համարն է ես էլ։ Ես ես այդ առանձին խոսքը։ Պարոն Հասարյան, Խելամիտը ինչքան ժամանակ պետք է այդտեղ սպասել։ Խելամիտը սպասելու ժամանակը չի, գործողությունների տրամաբանությունն է, նա հասկանանք է, այսինքն ինչ որ բան արվելու է, թե չէ գործողությունը չի, եթե ձեզ այդ բանակցող ոստիկանները ազդեցություն էին ասում ձեզ։ Ձեզ այդ բանակցող ոստիկանները ազդեցություն ասացին եւ հեռացան։ Հա, բայց կարաններ։ Հիմա փորձենք հասկանալ։ Իր համար ցանկալի ժամի չէ աշխատանքը։ Իսկ չէ՞ կարծում, որ վարչապետի աշխատանքը ասես չէ միամիտ է ձեր ոչնե բնականաբար նրանք տեղյակ են եւ նրանք այս տեղյակին չի նշում սպասելը չէ եթե որևէ գործողություն չի արվելու սպասելը ասես Պարոն Ղազարյան, սցենար B կա, չա։ Բերեք, գիտեք ինչ, ես կարծում եմ հնարավոր նաև փոստիկ բարձրաստիճան ոստիկանները բանից համոլի, ասենք հրապարակային բանից Ես Իտալիայից առանձին մտնեմ դուցեմ բանանել։ Այսինքն ասում ենք ձեզ, որ եթե կարողա մամուլի ներկայությունը բանանել, էլի Կաշկանդի անկերսից, որտեղ մեր նպատակը ուղղակի տեղեկություն չշտել, դա մենք ենք ճշտել։ Այստեղ սпасենք։ Հա։ Այսօր կարծում եմ դա փոքր։ Այստեղ սпасենք, թե գնա։ Լավ, փութ։ Ես առաջարկում եմ հետեւյալը, բայց եթե հանդիպում եղավ, ես առաջարկում եմ հետեւյալը՝ սпасել առանց եթերայի այսինքն ջանքեր չգործադրել ավելի բարձրաստիճան ոստիկանների հանդիպմանը տեսագրելու կամ զայնագրելու համար, որպեսզի չկաշկանդի
զրույցը ուղղակի օբյեկտիվորեն փորձենք հասկանալ։ Դա ամեն դեպքում պայման Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ լրագրողներ ներկայացրել։ Պետք է միանշանակ, այսինքն եթե բնակա հանդիպման եւ ցուլադրությունն էլ միանշան, եթե չէ ես չեմ գնա այդան։ Դրանով է։ Ուղղակի ասենք բանակցելու ժամանակ, որպեսի բանակցներ անկաշկանդին է, դրանով է իմաստով ուղղակի բան։ Եթե հանդիպումը չկայանա սցենար B-ը, պարոն Ղազարյան, վերադառնանք հարավաքի վայր, ես կհայտարարեմ։ Անպայման։